Ներքին գործերի նախարարությունը որոշել է կատարելագործել իր ծառայողների վարքագծի կանոնները։ Հանրային քննարկման է ներկայացրել օրենքի մի նախագիծ, որով առաջարկվում է կանոնակարգել կարգապահական խախտումների համար ծառայողներին պատասխանատվության ենթարկելու կարգը, նախատեսելով խախտման հստակ չափորոշիչներ։ Ըստ հիմնավորման, նպատակը ոստիկանների և փրկարարների էթիկայի ու վարքագծի կանոնների պահպանման ընթացակարգը կանոնակարգելն ու ծառայողական քննության անցկացման ճկուն ընթացակարգ սահմանելն է։ Օրենքների փաթեթի ընդունմամբ թե փրկարարական ծառայությունը, թե ոստիկանությունում կընդլայնվի ղեկավար անձանց շրջանակը, ովքեր կկիրառեն համապատասխան խրախուսանքի և կարգապահական տույժի տեսակներ։ Այս մոտեցումը բխում է ներքին գործերի նախարարության բարեփոխումների շրջանակում ներքին գործերի նախարարության միջազգային գործընկեր կազմակերպությունների կողմից արված բազմաթիվ առաջարկություններից։ Լավ է, իհարկե, որ որոշել են ավելի դետալիզացնել, բայց ամենակարևոր բանը, որ պետք է հասկանան, որ գործիք, այսինքն օրենք կամ կանոնակարգում ունենալը դեռ երբևէ չի երաշխավորելու, որ որևէ մեկը պատասխանության կենթարկվի։ Բազմաթիվ այլ ոլորտներում ունենք շատ լավ գործիքներ, օրենքներ, ընթացակարգեր, բայց դրանք չեն կիրառվել նախկինում և չեն կիրառվում հիմա։ Գործող կարգավորմամբ էլ գործիքակազմ կա պատասխանատվության ենթարկելու ոչ իրավաչափ վարքագիծ դրսևորած ոստիկանին։ Այլ հարց է, թե որքանով է այդ մեխանիզմները գործածվում, ասում է իրավապաշտպանն ու հիշեցնում, գրանցվել են տասնյակ դեպքեր, երբ ծառայողական քննություն սկսելու համար եղել են բավարար հիմքեր, անգամ տեսանյութեր, որոնք փաստել են, որ այս կամ այն ոստիկանը ոչ իրավաչափ վարքագիծ է դրսևորել։ Այդ ամեն ինչը ծածկածուն հոց արվել և արվել է շատ գեղեցիկ փաթեթավորված օրենքի տարին համապատասխան։ Եթե կա իրավական ակտ, եթե կա ինչ-որ պրոցես, դրանք պիտի աշխատացվեն։ Ոչ թե ձևական առումով ներկայացնել միջազգային գործընկերների, որոնք նաև դոնորներ են լինում այսպիսի պրոցեսների հետ կապված, այլ նաև գործածվել իրական կյանքում։ Ըստ մասնագետների, ոչ մի օրենք կամ փոփոխություն իրավիճակը չի փոխի, քանի դեռ այդ գործընթացներն ու հատկապես ծառայողական քննության որոշումներն ու հիմնավորումները հրապարակային չեն դարձել։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։